Շնորհակալություն, պարոն Բարոյան, շնորհակալ եմ շատ հարցադրույցի մեր հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես ժամեր առաջ խորհրդարանը վերացրեց ռազմական դրությունը ըստ էության պատերազմի ավարտից գրեթե 5 ամիս անց, եւ ինչ է ստացվում, կարող ենք արձանագրել, որ ռազմական դրությունն այսքան երկար ժամանակ պահպանվում էր քաղաքական նպատակահարմարությունից ելնելով եւ համապատասխանաբար նաեւ վերացվում է նույն նպատակով։ Դե այլ պատճառաբանություն ուղղակի լինել չի կարող, որովհետեւ արդեն մի քանի ժամ է Հայաստանը ապրում է առանց ռազմական դրության, բայց դուք ոչ մի տարբերություն չեք նկատի։ Մեծ հաշվով, այո։ Բացարձակ, որովհետև ռազմական դրությունը ի սկզբանե անհասկանալի է ինչ նպատակով մտցվեց։ Իհարկե պատերազմ էր եւ պիտի արվեր, բայց դրան պիտի հաջորդեին շատ քայլեր, որոնք ընդհանրապես չարվեցին։ Ռազմական դրությունը ի սկզբանե օրինակ չօգտագործվեց բանակ համալրելու համար, փոխարենը օգտագործվեց խոսքի ազատությունը սահմանափակելու համար, հետո էլ հավաքների ազատությունը որոշ ժամանակ սահմանափակելու համար, հետո տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ չիրականացնելու որոշ համայնքներում եւ ուղիղ պաշտոնակատարներ նշանակելու համար, հիմա էլ քանի որ վարչապետը հայտարարեց արտահերտ ընտրությունների անցկացում, դրա համար էլ որոշվեց ռազմական դրությունը չեղարկել։ Այսա Սա այլ տրամաբանություն ուղղակի չկա։ Ինչպես բոլոր քայլերը ունեն քաղաքական միտվածություն, սա էլ դրանցից հերթական մեկն է։ Եվ նաև նշվում է, որ հիմա ռազմական դրությունը հանեցինք եւ չի բացառում, որ օրինակ որոշ ժամանակ նորից անցնենք արտակարգ դրության ռեժիմին, քանի որ կորոնավիրուսի թվերը գնալով, այսպես ասենք, աճում են։ Տեսեք, ոչ թվերը կապ ունեն կորոնավիրուսի, ոչ արտակարգ դրության անհրաժեշտությունը կապ ունի։ Իշխող քաղաքական վերնախավը կտեսնի, որ իրեն դա պետք է, կանի։ Զուգահեռ ինչ թվեր պետք է, կասեն։ Այդ ընդհանրը շղարշ է, որ օրը իրենց պետք եղավ իրենց քաղաքական նպատակների համար, իսկ իրենք ունեն քաղաքական մեկ նպատակ՝ պահպանել իշխանություն։ Ուրիշ նպատակ այս մարդիկ ուղղակի չունեն։ Կարելի է ունենալ քաղաքական այլ նպատակներ եւս, եւ լավ կլիներ, որ իրենք ունենային որևէ այլ նպատակ, բացի իշխանությունը պահպանելուց, բայց այլ նպատակ ուղղակի չկա։ Հիմա ըստ հարմարության, ինչպես իրենք գործում են բոլոր բնակավարներում, այս առումով եւս քայլերը իրենց պայմանավորված են լինելու իրենց քաղաքական նեղ անձնական շահերով։ Շատապ, քանի որ նշեցիք, որ սա որոշակի առումով նաև պայմանավորված է արտերտ ընտրությունների օրակարգով, սա շրջանակներում սկսել են արդեն խոսել ընտրական օրենսգիրքը փոխել, չփոխելու անհրաժեշտության մասին, պետք է փոխել, թե այնուամենայնիվ այս հին ընտրական օրենսգրքով գնալ ընտրություններ, կարծես թե այսպես ասենք տրամադրություններ են դեռևս շոշափում, որով այսպես կոնկրետ գործողություն չենք տեսնում։ Այնուամենայնիվ, եթե հունիսին տեղի ունենան ընտրություններ եւ այս կարճ ժամանակում ունենան ընտրական օրենսգրքի փոփոխություն, սա որոշակի առումով որոշակի նորմերի նաև միջազգային ստանդարտ սպարտավորությունների խախտում է, թե ոչ, որտեղ եթե ճիշտ եմ հիշում, օրինակ Վենետիկի հանձնաժողովը արձանագրել էր, որ չի կարելի այդ կարճ ժամանակում ընտրական օրենսգիրք փոխել։ Հնարավոր է խնդիրներ առաջանան, բայց քանի դեռ շրջանառության մեջ հստակ նախագիծ չկա դրված ու նպատակել չի երևում ինչևէ։ Այո, կարծես թե որոշակի դրամատիկներ են փորձում այո հասկանալ։ Ինչո՞ւ մի հայտնի սորոսական փորձագետ մի բան է ասում, իմ քայլից որոշ անձին կայլ բան են ասում, գիտեք, չորրորդական հարց է այդ ընտրական օրենսգիրքը։ Եթե իշխանությունը գործող սա կլինի, մյուսը կլինի, ցանկություն ունի արդար ընտրություններ անցկացնելու, դրանք կլինեն արդար, եթե չէ, չեն լինի, ինչ օրենսգրքի պայմաններում էլ ուզում է լինեն։ Ինքնին մենք հիմա շատ խնդրահարույց իրավիճակում ենք գտնվում, այն առումով, որ փաստացի գործող իշխանությունն է հասարակությունը տանում ընտրության։ Տանում են ընտրության մի հասարակության, որը ընդհանուր առմամբ գիտի, որ ինչ որ բան վատ է, բայց ինքը տեղեկացված չէ ինչն է վատ, որտեղ ամեն ինչ քողարկված է, քանի դեռ այս իշխանությունը իշխանություն է, հասարակությունը չի իմանալու ինչ է տեղի ունեցել վերջին 3 տարիների ընթացքում, չի իմանալու, ու հիմա էլ այնպես չիմանալով գնալու է ընտրության, ու սա հնարավորություն է տալու մանիպուլացնել հերթական անգամ հասարակությանը։ Ինչքանով դա կստացվի, ի վերջո գոնե մեր քաղաքացիների ինքնապահպանման բնազդը կաշխատի, գոնե թե չի աշխատի, ժամանակը իհարկե ցույց կտա, բայց ստեղ էականն է, ինչ օրենքով ենք մենք գնում։ Էականն է, ինչ մտնոլորտում ենք մենք գնում,
Եվ արդյոք հասարակությունը ի վերջո հասկացել է ինչ է տեղի ունեցել, կամ իրեն ինչ որ մեկը պատմել է ինչ է տեղի ունեցել, ներկայացրել է, որ ինքն էլ կարողանա գնա ընդգծում կատարի։ Օրինակ մարտի 1-ի հանրահավաքը Նիկոլ Փաշինյանի կամ այս վերջին մարզային այցելություններն ու այնտեղ քարոզարշավի նման բող, հա, այսպես ասենք, ելույթները ինչ տպավորություն թողեցին ձեզ մոտ, պարոն Վարուսյան, հասարակության պատրաստվածության կամ գիտակցական, այսպես ասենք, մակարդակի մասին։ Ակնհայտ է մի բան, Նիկոլ Փաշինյանի մոտ չստացվեց այնինչ, որ ինքը ցանկանում էր, որ տեղի ունենա, եւ դա պարզ է, եւ ինքը փորձում էր նաեւ դրանով շոշափել թե հասարակական տրամադրությունները, թե իր տիրապետության տակ գտնվող վարչական ռեսուրսի հնարավորությունները։ Երկու պարագայում էլ ես համոզված եմ, որ ինքը իր նպատակներին չհասավ, բայց դա դեռ ոչինչ չի նշանակում, որովհետև ակնհայտ է հետևյալը. Հասարակության համար ինքը որպես ղեկավար այլևս ընդունելի չէ, եւ դա միանշանակ է, եւ դա գերակշիռ մեծամասնությանն է վերաբերվում հասարակության։ Բայց մարդիկ ունեն շատ հարցեր եւ շատ ակնկալիքներ, մարդիկ փորձում են ստանալ պատասխաններ, թե լավ ինչ է սպասվում հնարավոր իշխանապողությունից հետո։ Եվ սա, գիտեք, այս ամեն ինչի զուգահեռ ինչ որ 3 տարի տեղի ունեցավ մեր ժողովրդի հետ, բնական է, որ այդ հարցը իրենց մոտ առաջանալու է։ Ի վերջո տեսեք, Նիկոլ Փաշինյանը օթից չընկավ իշխանության։ Ի վերջո պիտի ուղիղ նայենք իրականությանը, եւ կար պարարտ հող, որի պայմաններում Նիկոլ Փաշինյանի նման էքսցենտրիկ անձնավորությունը կարող էր հայտնվել իշխանության բուրգի գագաթին։ Եթե չլիներ պարարտ հող, եւ այդ հողը չլիներ այդքան վատը, նման մղձավանջ ուղակի անհնար էր պատկերացնել, որ հազարավոր, հարյուր հազարավոր մարդիկ կգնան այս մարդու հետևից։ Այն պարագայում, երբ որ ինքը իրենց ոչինչ չէր առաջարկում, ոչ մի ծրագիր, ոչ մի այսպես լուրջ խոստում անգամ, ինքը ընդամենը խոսում էր, խոսալու համար եւ մերժում էր նախկին իշխանություններին։ Սրա վրա ինքը կառուցեց եւ փաստացի վերցրեց իշխանությունը։ Հիմա ես նաև հիմա գնդակը նետելու եմ Նիկոլ Փաշինյանի ինդիմադրիների դաշտում։ Քանի դեռ իրենք ի վերջո ուղիղ գնահատական չեն տվել այն ամենին, ինչ որ տեղի էր ունենում Նիկոլ Փաշինյանից առաջ, ու հասարակությանը չեն առաջարկել, թե իրենք ինչ են փոխելու այդ վատի մեջ, որովհետև նորից եմ ասում, չէր կարող իրավիճակը լինել իդեալական, հիմա ոնց որ մարդիկ փորձում են համոզել, որ ամեն ինչ շատ լավ է, եկավ Նիկոլ Փաշինյանը եւ ամեն ինչ շատ վատ է։ Այն, որ ամեն ինչ շատ վատ է Նիկոլ Փաշինյանի պարագայում, դա բոլորս հասկացել ենք արդեն։ Բոլորս դա հասկանում ենք, որ ավելի վատ բան ուղղակի տեղի ունենալ չի կարող, բայց դա չի նշանակում, որ դու պիտի համեմատվես այս ապիկար իշխանության հետ ու դրանով արդարացնես անցյալում տեղի ունեցած բոլոր վատ երևույթները։ Երբ որ ընդդիմությունը կարողանա, եւ ընդդիմության նաեւ տարբեր թևերը կարողանան հստակ գնահատական տալ նաեւ մինչեւ Նիկոլ Փաշինյանը տեղի ունեցած բացասական երևույթներին ու հասարակությանը ներկայացնել իրենք ինչ են փոխելու, որտեւ հասարակությունը այսօր դե ասում է, հա, էսի շատ վատ է, բայց դե այն էլ մի բան չէր, ու իր ինքը ամորֆ վիճակում է հայտնվում։ Պետք է հստակ գնահատական տրվի անցյալի նաև արատավոր երևույթներին, հետո գնացվի առաջ։ Պիտի կարողանան մեր ընդդիմադիրները հասարակությանը համոզել, որ մի պահ պետք է մոռանալ առհասարակ Նիկոլ Փաշինյանին, դնել իրեն մի կողմ իր քաղաքական այս անհասկանալի թիմով հանդերձ ու ընտրություն կատարել մյուս, այսպես ասած, հա, հնարավոր կուսակցությունների միջև, բայց այդ կուսակցություններն էլ այդ պարագայում նորից եմ ասում, պիտի հստակ առաջարկներով հանդես գան, որ հասարակությունը իմանա իրան ինչ է սպասում։ Դա երեք ըստեյության հայտարարեցին պայքարի նոր, այսպես, մեկնարկի նոր փուլի մասին, այդ Բաղրամյան պողոտան բացվեց եւ գիրակի սպասում է հանրավակ։ Սպասենք, տեսնենք, գուցե ձեր ասած այսպես հարցերի պատասխանները կգտնենք։ Ես այնուամենայնիվ հույս ունեմ, որ այո, պիտի գտնենք։ Պետք է գտնենք, եւ եթե գտնենք, իմացեք, մեր հասարակությունը ինքը ինչքան էլ խապված լինի, ինչքան էլ մոլորեցված լինի, ինչքան էլ մենք գնում ենք ընտրությունների այս ֆեյքերի ֆաբրիկաներով իշխանական, որոնք անընդհատ սուտ ու կեղծիք են տարածում,
Միևնույնն է, եթե հստակ առաջարկներ մեր ժողովրդի առաջ դրվեն, մեր ժողովուրդը պատրաստ է գնալ եւ այդ քաղաքական ուժերին իրենց ձայնը տալ։ Նորից եմ կրկնում, Նիկոլ Փաշինյանը մերժված է, ինքը առհասարակ ես չեմ էլ պատկերացնում, ես մարդը ոնց է հիմա վարչապետ։ Բայց չպիտի ամեն ինչ կառուցվի միայն ոչ Նիկոլ Փաշինյանի լոզունգով։ Մենք պիտի այդ ամեն ինչից մի քիչ վեր կանգնենք ու դեպի առաջ գնանք։ Ռավալետրանք, այսինքն պետք է ընտրողը պատկերացնի։ Այո, իհարկե, որովհետև եթե ընդդիմությունը գնա միայն ոչ մերժիր Նիկոլ Փաշինյանին գաղափարով, դա միայն ձեռնտու է Նիկոլ Փաշինյանին, որովհետև ինքը կսկսի էլի առավոտից երեկո ստեր խոսալ, առավոտից երեկո ատելություն քարուզել ու այդ մերժելու գաղափարը կսկսի օգտագործել հոգուտ իրեն։ Պետք է ոչ թե մերժել, ավելի շիշտ մերժելուց բացի, պետք է նաև հստակ առաջարկել, ինչ են առաջարկում։ Ի վերջո, ես մի շատ կարևոր բան եմ ասեմ, քանի դեռ նախկին ժամանակահատվածին հստակ գնահատական չի տրվել, դա նաև հնարավորություն է տալիս Նիկոլ Փաշինյանին խաբել հասարակությանը, թե ամեն ինչ բաժանվում է նախկինների ու իրենց միջև։ Սա հեքիաթ է, սա ֆիկցիա է, եւ եթե գնահատական տրվի, հասարակությունը դա էլ կտեսնի, որովհետեւ այն նախկին կոչվածները, որոնք գեներացրել էին տարիներ շարունակ այդ բացական էներգիան հասարակության մեջ, իրանք հիմա դարել են ներկա շատ հաջողությամբ եւ ծլում ծաղկում բարգավաճում են։ Լինի դա էի ուզում ասել, պարոն Բարոսյան, ներժելով նախկիններին տարբեր նշանակումներ ենք տեսնում Փաշինյանի օրոք, որ հասարակությունը որևէ արձագանք չի տալիս։ Այո, չի տալիս, որովհետև ամորթ վիճակում է գտնվում, որովհետև դեռ աշխատում է այդ նախկին չնախկին թեզիսը, որը սուտ է ընդամենը, սուտ է, որովհետև սկսած գործարար շրջանակներից, վերջացրած պետական ապարատում աշխատող այդ բացական երևույթներից, այդ թվում դատական համակարգում աշխատողներից, որոնք 10 տարի արդարադատություն չեն իրականացրել, իրենք կատարել են դատախարության կամ այն ժամանակվա իշխանության պատվերները, բայց բոլորը տակուկ իրենց տեղերում նստած են ու այս իշխանության օրոք ոչ մի պրոբլեմ չունեն, դարձել են այս իշխանության սիրելին։ Երբ որ տրվի այդ գնահատականը, այդ թվում նաև անվանական, Նիկոլ Փաշինյանը էլ չի կարող խաբել, ասել նախկին ներկա, ամեն ինչ պարզ կդառնա, որ նախկին ներկա գոյություն չունի, գոյություն ունեն կամակատարների մի հատ զանգված, որոնք կամակատար էին այն ժամանակ, եւ նույն կամակատարների զանգվածն է առանց անունների փոփոխության, որ հիմա են կամակատար աշխատում։ Եվ եթե նախկին իշխանությունները գոնե ունեին պետականության զգացում իրենց մեջ, եւ գիտեին ինչ կարելի է անել, ինչ չի կարելի անել, ինչ ցուցումներ կարելի է տալ, ինչ ցուցումներ չի կարելի տալ, ապա Նիկոլ Փաշինյանը այդ ամեն ինչը չգիտի։ Ինքը առավոտյան զարթնում է իր այդ գիշերվա տեսած երազի հիման վրա ձևավորված ցանկությունը, սարքում է ցուցում ու այդ կամակատարների բանակը նույն ձևի այդ ցուցումը պատրաստ է կատարել։ Երբ որ ընդդիմությանը կհաջողվի ժողովրդին համոզել, որ իրենք այս բանակն են փոխելու ի վերջո, այս բուրգն են փոխելու վերևից ներքև այս ցուցումների համակարգերը, այդ ժամանակ մենք կարող ենք հաջողենք։ Շատ լավ, եւ նաեւ այն համատեքստում, որ գուցե լինեն արտահարտ ընտրություններ, որտեղ վստահության դեռ փաստը չունենք հրաժարականի, մենք ականատես եղանք գլխավոր շտաբի պետի ես ազատման, հետո դատարանի որոշման, հետո այդ որոշման չկատարման նախադեպին հետաքրքիր մի երևույթի, երբ վստահության գործադիրը, կառավարությունը հրաժարվում է կատարել դատարանի որոշումները։ Սա ի՞նչ նախադեպ է, ի՞նչ վտանգներով է հղի, եթե նկատի ունենք, որ առջևում ընտրություններ են եւ գուցե նույն տրամաբանությամբ հրաժարվեն օրինակ ընդունել ընտրության արդյունքները։ Ես չեմ բացառում։ Չեմ բացառում, ընդ որում սա նախադեպ չէ, սա արդեն իրենց մոտ պրակտիկա է։ Իրենք սովորությաններ մի անգամ հրաժարվել։ Իրենք սովորություն են դարձրել թքել սահմանադրության վրա, թքել օրենքների վրա, դրանով իսկ թքել պետականության վրա։ Սա ուղղակի ակնհայտ է։ Ուղղակի ցայտուն էր գլխավոր շտաբի պետի հետ տեղի ունեցած այդ առումով դատական ակտը կատարելուց հրաժարվելու եւ Facebook-յան կառավարման մոդելին անցնելու, որտեղ Հայաստանը այսօր կառավարվում է ոչ թե օրենքներով ու սահմանադրությամբ, այլ Facebook-յան տեքստերով։ Ինչոր հրովարտակը տենց հրապարակվում է եւ դա օրենք է։ Գիտեք, մենք ականատես ենք լինում պետականության անկմանը։
Եվ եթե այս ամեն ինչը շարունակվի, հայերը որպես ազգային միավոր սեփական պետություն ուղղակի չեն ունենալու։ Սա ակնհայտ է։ Եվ ցավալին գիտեք որն է, որ նաև հասցնողը չկա սա հասարակությանը, որ գիտեք, եթե դուք դժգոհում եք այսօր, որ ձուն թանկացել է, օրինակ, հա, կամ դուք ձեր մեքենաները լցնում եք անհայտ ծակման ինչ-որ բենզին, որը խնդիրներ է առաջացնում ձեր շարժիչի համար, այդ պատահական չի, մենք որ ասում ենք պետությունը քանդվում է, պետությունը քանդվում է նաև այդպես։ Եվ որ խանութմանը նստած է, հա, օրը երկու հոգի մարդը մտնում ու առևտուր չի էլ կատարում, որովհետև փող էլ չունի, որ առևտուր կատարի, հենց սա է պետության քանդումը։ Մենք շատ լուրջ խնդիր ունենք, որպեսզի մեր հասարակությունն ու պետությունը, ճիշտ հասարակությունը գիտակցի, որ պետությունը ինքն է։ Դա մի ինչ-որ մի հեռուտեղ տենց մարդկանց հավաքույթ չի, որ ասենք ազգային ժողովի դահլիճում նստում, վերընկերում, պարգևավճար են ստանում, չէ։ Այս է կարևորը, որ ի վերջո, ընդ որում սա անկախության տարիների ամբողջ ընթացքում չարվեց, որ հասարակությունը հասկանա, որ պետությունը ինքն է, որ պետությունը եղավ հզոր, ինքը կապրի լավ, պետությունը ղեկավարվեց ուժեղ ղեկավարի կողմից, բանիմաց ղեկավարի կողմից, որը գիտի ինչ բան է արտաքին քաղաքականություն, տնտեսություն, առհասարակ կառավարել գիտի ոլորտները, ինքը կապրի համեմատաբար ավելի լավ։ Կգա մարդ, որը չգիտի ինչ անում, այսօր մի սուտ ասում, վաղը մյուս սուտ ասում, դա ուղղակի ինձ զբաղմունք չի, որ մենք նայենք, հումոր տանք դրան, ասենք ուրախանանք, ձեռ առնենք, անցնենք առաջ, չէ, այս պրոցեսը, որը ազդում է յուրաքանչյուրիս կենցաղի վրա, մեր յուրաքանչյուր քաղաքացի, որ սկսել է ավելի վատ ապրել այս 3 տարում, սա սրա հետևանքն է, սա պատահականություն չի, նաև սա պիտի մենք կարողանանք մեր ժողովրդին բացատրել, որ այս ամեն ինչը ուղիղ կախված է ձեր նաև կենսամակարդակի հետ։ Եթե ինչ-որ մեկը ուզում է ստամոքսով մտածի, կներեք, հա, չէ՞մի չունի այդ գաղափարները, կամ չեն սերմանը իրա մեջ գաղափարները, ինքը չունի այդ հայրենիք, պետություն, պետականություն եւ այլն, ապա գոնե այդ մարդկանց պիտի բացատրենք, որ դու եթե անգամ ստամոքսով ես մտածում, ապա քո ստամոքսի մասին մտածելով պիտի մտածես ես պետության մասին։ Ինչ է կարծում պարոն Վարդության, հնարավորություն, շանս կա միջև արտարտընտրությունները հաստատ Նիկոլ Փաշինյանի հրաժարականին։ Քանի որ խոսքը գնում է Նիկոլ Փաշինյանի մասին, որևէ բան կանխատեսել առհասարակ անհնար է։ Ինչ կորոշի ինքը այսօր երեկոյան կամ վաղը առավոտ, ոչ ոք չգիտի, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանը։ Ինքը չգիտի, հավատացեք, ինքը հիմա չգիտի, ինչ է ինքը անելու մինչև հունիսի 20-ը, նախանշված օր, ինքը չգիտի։ Հենց ստեղ է մեր խնդիրը։ Պետությունը գտնվում է մի մարդու ձեռքում, որը առհասարակ չունի վաղվա օրվա պլան անգամ իրեն համար։ Ընդհանուր առմամբ գիտի ինչ է փորձելու անել, դա պարզ է։ Փորձելու է ինքն իր համար երաշխիքներ ստանալ, որ ինքը իշխանությունը կարողանա վերարտադրի։ Այդ ընդհանուր առմամբ։ Բայց ինքը ինչ կանի այդ ուղությամբ, կամ երաշխիք չստանալու դեպքում ինչ քայլեր կձեռնարկի, դա ինքն էլ չգիտի։ Մեր ողբերգությունը պետության այսօր դրան նկայանում։ Շատ լավ, եթե ավելացնելու բան չունենք։ Ես գիտեք, մեկ էլ կուզեի հետևյալը ավելացնել։ Շատ կան որոշակի հանգամանքներ, որոնք էապես բնութագրում են, թե ինչ վիճակում ենք մենք գտնվում, որպես պետություն ու հասարակություն։ Տեսեք, անընդհատ մենք ապրում ենք պերմանենտ սկանդալների այսպես շրջանում, բայց որոնք հետևանք չունեն։ Ասենք նախարարը լրագրող է ծեցում, եվ 24 ժամ հետո հասարակության զգալի հատվածը դա չի հիշում։ Ասենք դե բացահայտվում է, որ վարչապետի օգնականն է անձամբ նախաքննություն իրականացնում նախաքննական մարմինների միջոցով։ Գիտեք, ցանկացած անգամ ոչ նորմալ երկրում սա կունենար հրաբուխի էֆեկտ։ Այս ամորֆ վիճակում մեր հասարակությունը պատրաստ է այս ամեն ինչը մարսել։ Մեր հասարակությունը չի արդյոք պատրաստել նման հասարակություն ունենալուն այս 3 տարիների ընթացքում։ Էապես է նպաստել իշխանությունը այս բթացմանը հասարակության, այո, միանշանակ մանիպուլյացիան կա, բայց էլի եմ ասում, մենք մեր հասարակությունը չենք ստացել ինչ-որ հարևան երկրից։ Մենք ունեցել ենք այն հասարակությունը, որը ունենք ու պիտի
սովորենք մեր հասարակության հետ աշխատել, որպեսզի մեր հասարակության մակարդակը բարձրանալով, բարձրանա մեր ընդհանուր պետության մակարդակը։ Քանի որ այսօր ցավոք սրտի մենք չունենք այն ձևավորված էլիտան, որը գիտեք, կարող է եւ ունենք, բայց այդ էլիտան դեռ պատրաստ չէ այդ շոկեքարշի դերը իր վրա ստանձնել, հարցեր լուծել, գիտեք, ռիսկի գնալ անգամ։ Քանի մենք այս իրավիճակում ենք գտնվում դեռ ցավոք սրտի, ստացվում է մենք ունենք այս իրավիճակից մի հատ հնարավոր ելք այս անդունդից։ Դա ուժեղ ղեկավարն է, որովհետև նորից եմ ասում, քանի այդ էլիտան իր դերը չի կատարում, պիտի լինի տնտեսություն, արտաքին ներքին քաղաքականություն և կառավարման արվեստին տիրապետող ուժեղ կառավարիչ, որի խոսքը կլինի խոսք, գործը կլինի գործ։ Լինի սա, մենք այս իրավիճակից դուրս կգանք, բոլորով կսկսենք մի փոքր ավելի անվտանգ ապրել, հա, չենք մտածի վաղը մենք այս երկրում ի վերջո հնարավորություն կունենալ որպես հայ ապրել, չգիտեմ, տնտեսվարել, թե ոչ, իսկ եթե չէ, ապա իրավիճակը շատ ավելի տխուր կլինի, քան այսօր։ Շատ լավ, սպասենք նոր զարգացումներին, շնորհակալ եմ շատ հարցերի համար։